Բարև ձեզ, այսօր ես ձեզ կներկայացնեմ տիեզերքի և արեգակնային համակարգի մասին։ Տիեզերքը անսահման տարածություն է, որտեղ գտնվում են բոլոր աստղերը, մոլորակները, գալակտիկաները և մարմինները։ Այն անվերջ է և մշտապես ընդլայնվում է։ Արեգակնային համակարգը բաղկացած է Արեգակից և նրա շուրջ պտտվող մոլորակներից, Լուսնից, աստերոիդներից և մետեորիտներից։ Արեգակը համակարգի կենտրոնում է, իսկ մոլորակները պտտվում են նրա շուրջ։ Արեգակը աստղ է, մեզ ամենամոտ։ Այն ապահովում է երկրի վրա լույս և ջերմություն կյանքի հնարավոր դարձնելով։ Առանց Արեգակի մեր մոլորակը կմնար մութ և սառը։ Արեգակի շուրջ պտտվում են ութ մոլորակներ՝ Մերկուրի, Վեներա, Երկիրը, Մարսը, Յուպիտերը, Սատուռնը, Ուրանը և Նեպտունը։ Յուրաքանչյուր մոլորակ ունի իր չափը, գույնը և կառուցվածքը։ Լուսինը մեր մոլորակի բնական արբանյակն է։ Այն անդրադարձնում է Արեգակի լույսը և փոխում է իր ձևը։ Աստղերը մեծ և շիկացած գազային գնդեր են, որոնք փայլում են իրենց լույսով։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մի քանի հետաքրքիր փաստեր։ Արեգակը պարունակում է Արեգակնային համակարգի զանգվածի ավելի քան 90%-ը։ Յուպիտերը ամենամեծ մոլորակն է։ Լույսը Արեգակից մինչև Երկիր հասնում է մոտ 8 րոպեում։ Այսքանը, հուսամ ձեզ հետաքրքիր էր։